Սրտի դուռը հենց միտքն է։ Հիմա խոսքը ասում է, ինչքան ինքը բացվում, փակվում է, դե մտքում ինչ կա, այդ էլ լցվում է սրտի մեջ։ Որ լցվա սրտի մեջ, ինա մատերիալը էդ է, դրանով բան է սարքվում։ Խոսքը գալիս է իմ սիրտը, թույլ եմ տալի, մտքիցս գնա սիրտ, այսինքն ոնց եմ անում։ Լսեցի, երկար մտածելու փոխարեն իրան ընդունում եմ։ Մի տեսակ ոնց ես ծամելուց հետո կերակուրը կուլ տալի։ Եվ տենց կառուցվում է մեր արժեքային համակարգը, տրամաբանությունը, մեր եսը։ Հիմա երբ որ մենք խոսքը լսում ենք, ուր եկավ միտք, չէ՞։ Եկավ միտք, մտքում որ իրան ողջունում ենք, ուրախությամբ, սենց ուշադիր լսում ենք, ողջունում ենք, ինքը միտք դարավ, չէ՞։ Է միտքն է սրտի դուռն է ասում է։ Ուրեմն այդ մատերիալը կլցվի ներս։ Եվ Աստծո հոգին այնտեղ գործ կանի, արդեն ուրիշ մարդ կսարքի։ Այլևս ոչ թե ես կլնեմ կենդանի, այլ Քրիստոս իմ մեջ, ոնց որ Պողոս առաքյալը գրում է։